71 կիլոգրամ քաշային կարգում ամենաթեժ պայքարներից մեկն է։ Իրանցի մարզիկի հետ առաջին մենամարտից հետո արջևում Արտակ Ղամբարյանն է։ Ուրիշ ազգ է, ավելի բարդ է, որովհետև իրանք ավելի կատարելա գործված են, ավելի շատ են կարում գնան տարբեր մրցումների, բայց տեսակ էլի, որ հաղթեցին։ Փորձեցինք, հաղթեցինք։ Իր քաշային կարգում Արտակը գրավեց երկրորդ տեղը, զիջելով հայրենակցին։ Ընդհանրապես ռինգում ամենից հաճախ հայերն էին։ Մրցաշարին մասնակցում էր 150 մարզիկ Հայաստանից, 28-ը Իրանից, 10-ը Վրաստանից և 1-ը Միացյալ Նահանգներից։ Ամեն տարի մենք մասնակցում ենք հայաստանյան մրցաշարերին, ամենից շատ լավ է կազմակերպված։ Ձեր մարզիկները լավն են, բայց մենք էլ ոչ ենք պատրաստված։ Հայաստանում տեկվանդոյով զբաղվում է 1500 մարդ։ Մասնագետներն ասում են, այս մարզաձևով կարելի է զբաղվել ցանկացած տարիքում, միայն թե ուժերդ ներեն։ Եվրոպայում ընդհանրապես 35-40-ում էլ են սկսում, ուղղակի մեր մոտ մի քիչ ընդունված չէ տարիքում նոր սկսելը, բայց ունենք նաև այդ տարիքի սպորտսմեններ ունենք։ Սպարտակ Գրիշյան, Նորայր Շարբաթյան, ժամը լրատվական։